Բարև ձեզ ընկերներ, ես Վարան եմ Իրաքյան, մենք շարունակում ենք մանթաշարանական զրույցները, այս անգամ թեման շատ հետաքրքիր է, մեր երկու իմ ընկեր, գործընկեր ակումբականների հետ խոսելու ենք կանացի բիզնեսների ուղղությունից, երեք անդրաշներով խոսելու ենք կանացի բիզնեսից այս պահին. Անդրեյ Այրյան, Կատորո գլոբալ ընկերության հիմնադիրը և Best Shop կոսմետիկայի խանութների հիմնադիրը, երեք խանութ ունենք, չէ, այստեղ, և Անդրանիկ Նավասարդյան, Lady Zone, Sunbed Zone և Roof Zone-ների հիմնադիր. Սկսենք Անդրեից, Անդրեյ ջան, ոնց ստացվեց, որ գիտեմ նաև, որ ուժային կառույցներում ես եղել նախկինում, ուժային կառույցներից հետո մտար կոսմետիկայի բիզնես, ասենք չի դժվար է, էլի ասենք տղամարդը մտնում կոսմետիկայի բիզնես, քո դեպքում ոնց է ստացվել։ Իրականում հաճախ են այդ հարցը տալիս, թե ինչու, շատ պարզ է պատասխանը, կինս դիմարդար է, ու քանի որ դիմարդար է, կոսմետիկայի պահանջարկը շատ էր, տենց փորձեցինք ավելի մաչելի տարբերակով գտնենք, ու խնդիր կար Հայաստանում այն ժամանակ, որովհետև այդ բիզնեսը հենց Հայաստանից է սկսել ենք, հիմա նաև Ռուսաստանում ենք ծավալում այդ բիզնեսը, ստեղ խնդիր կար, թանգ են պրոդուկտը վաճարում ու ոչ օրիգինալ, այսինքն բոլորի մոտ այդ ցավը կար, իսկ բիզնեսը ոնց գիտենք, ինքը ինչ-որ խնդիր է լուծում, այս պայմանը մենք խնդիրը լուծեցինք, որ օրիգինալ ենք պատվիրում, միայն օրիգինալ է մեր մոտ ու դրանով է տարբերում ենք ու բավականի ավելի գնային տարբերվող, որովհետև մեր մոտ մաքսիմալ հենց ենք անում, որ ինքնարժեքը մաքսիմալ հաշվարկենք ու յուրաքանչյուր ռիսկային, յուրաքանչյուր պատասխան ինքը իր ինքնարժեքը հաշվարկում է, այսինքն փաստացի ցավից դուրս մտա, էլի ցավից եկա, խնդրից տեսա, որ խնդիր կա, սկսեցիք աշխատել, մի քիչ բարձր չէր քո համար, որ ասենք գլուխ չես անում էլի այդ ոլորտից ամեն դեպքում։ Չէ, իրականում լուբոյ բիզնես, դա բիզնես պրոցեսների կառուցելն է ամենակարևորը, կապչունի, որովհետև մենք MVP ենք անում նույն բրենդի, քիչ քանակությամբ փորձում ենք, եթե չի վաճառվում, հետո դնում ենք ռեալիզացիայի ու էլ չենք պատվիրում, իսկ իմ մոտ սաղ ավտոմատացված է պրոցեսները, ոնց որ իմ հենց հիմնական ուղղությունը դա ավտոմատացումն է, ու քանի որ ես ինքս ֆինանսիստ եմ, բավական երկար ժամանակ աշխատել եմ համակարգում որպես ֆինանսիստ, թվերի հետ սեր ունեմ ու ստատիստիկա գոյություն ունի, հաշվարկում ենք, որը լավ է, սկսում ենք պատրաստել։ Ինձ պետք չի հասկանալ, որ այս կոսմետիկան աղջիկներին սիրուն է, այս տրենդը եւ այլն։ Բերում եք, փորձարկում եք, որը լավ եղավ, թվերին եք նայում, սկսում եք բերել։ Նույն նաեւ կարելի չի հասկանալ։ Այստեղ մեխանիզմ կա փորձարկելու, այսինքն բոլոր բրենդերը հերթով չենք փորձում, այսինքն անալիտիկա ունենում ենք նաեւ պրոստը ինֆո ինտերնետից վեկալում ենք կամ հաճախորդներից ենք ֆիդբեք ստանում ու արդեն այն մնացածը ինքը իրան ավտոմատ ստացվում։ Շատ լավ, Անդրանիկ ջան, դու ոնց եղավ, որ մտար Lady Zone, առաջինը դե կանանց համար առանձնացված մարզասերը, առաջինը դուք եք սկսել, ոնց եղավ, որ մտար այդ ոլորտ։ Ուրեմն, այդ մոտ 12 տարի առաջ էր, ես և Միկվա իմ կինը գնում էինք մարզասերա, որովհետև ես միշտ են փոքրուց մտածել եմ, որ իմ կինը պետք է, իմ ընկերուհին, իմ կինը, պետք է միշտ մարզվի ու ժամանակին դե ավտոմատ, երբ որ իմ ընկերուհին էր, արդեն այդ ժամանակ իրար հետ գնացինք մարզասրահ։ Այդ ժամանակ ես նաև աշխատում էի Մետրոպոլիտենում, 17 տարեկան էի, Մետրոպոլիտենում որպես էլեկտրամանտյոր։ Ու ոնց որ ավտոմատ չէր լում համատեղել բանը, աշխատանքս ու մեր գնալ մարզվելը, հա, երբ որ ինքը մենակ էր գնում, հետո գնում էի, վերցնում էի, այնտեղ էր ինչ-որ խնդիրներ էր լինում, հա, տղաների հետ կապված բան, ու դե մի քիչ ավելի խանդոտ էի, այն հայկական մենտալիտետը դե 13 տարի առաջ, հա, 14 տարի առաջ։ Ավելի խիստ էր։ Ավելի չէ, հա, մի քանի անգամ շատ խիստ էր, հիմա հագին թուլացել է, բայց ավտոմատ դե որ արդեն աշխատանքին չէի հասցնում, հետո ընթացքում միշտ այդ խնդիրը լինում էր, բայց դե հնարավորություն չունեի բնականաբար այդ գործը սկսելու, այդ խնդրով ապրում էի այնքան ժամանակ, մինչև Մետրոպոլիտենում արդեն ոնց որ իմ գործը, ես Մետրոյում բան
Շոչիկ, չգիտեմ, հա, հայերեն ոնց է։ Հաշվիչի։ Հաշվիչի, հա, թվերնայում էի, մոտիկանում էի մետրոպոլիտենից սնվող բաներին, խանութներին, հա, օբյեկտներին ու ասում էի, այսքան է ձեր գումարը, վճարում էի, ես տանում վճարում էի մետրոպոլիտեն։ Ու այդ ժամանակ մի խանութը Ռասիայի հենց կայարանում էր, մոտ 1-3-ի վրա, այսինքն խանութ մտնելու հնարավորություն չկար, չէր կարա մարդը մտներ խանութ։ Այդ ժամանակ այդ մի խանութը ոնց որ ազատվեց ու բավականին հարմար գնով էին տալի, ես 17 տարեկան էի այդ ժամանակ։ Դե այդ ժամանակ համատեղ ոնց որ որոշեցի, որ գինը իմացա հարմար, ասեցի մի բիզնես անեմ, այն ժամանակ էլ eBay site կար, հա, հիմա էլ ոնց որ կա, որոշեցի այդ eBay-ով բիժունտերիա ու Hello Kitty-ի կար ժամանակին։ Դու ես կանացի բիզնեսի մտրես։ Կանացի, այտենց սկսա, հա, ու տես մի քանի բան էլի, տես, չգիտեմ, մի քանի դոլարով բան, ասենց, որ առևտուր էինք անում, այսինքն քիչ գումարով այդ խանութը փոճուր որոշեցի անեմ, դա նույնիսկ հիշում եմ, որ այնքան կրթությունս քիչ էր այդ ուղղությամբ, որ որոշել էի, դե հասկանում եմ, որ Hello Kitty-ի չեմ կարող դնեմ խանութը, ու ոնց որ ընկերոջս խնդրեցի, դե հայա, հա, այդպես բակի ընկերոջս խնդրեցի, որ իր ընկերոջը խնդրի, որ լինի Crazy Kitty-ի, հա, որ ասենք գիտեմ, էլի, որ ասենք կարող է հա, էլի, դատի տան կամ չգիտեմ ես կամ հենքո, ու հիշում եմ, որ բերեցին կպցնելու, ու վրան գրված էր ոչ թե Crazy Kitty, այլ Crazy Cat, ինքն էլ ընդ էր, իմպրովիզարեն, հա, դե Crazy Cat, հա, դե այդպես ոնց որ դե այդ էր, տպել էինք ազի, փող էինք տվել, վերջը տես բռնեցինք, դե հա, դե տելով կփոխեր, այդպես բռնեցինք, կպցրեցինք կաունտի վրա, հա, ու տենց այդ խանութը բացեցինք, սկզբից վաճառում էի ես, հա, ես ու կինս, տենց դե համատեղում էինք աշխատանքից հետո գնում էի, կամ որոշ ժամանակ մի քիչ ինքը ազատ գրաֆիկոտ էր իմ աշխատանքը, սկզբից մենք էինք, հետո հիշում եմ 3000 դրամով, հիշում եմ, որ դիտել այն վաղտով լավ աշխատավարձ էր, մի կերպ մեզնից կտրելով բան, սենց որոշեցի այդ 3000 դրամով աշխատող կանչեմ, հա, այդպես ծանոթ մարդեր, մեր համար հարմար գնով գալիս էր բան, վերջը։ Ու այդ բիզնեսը, որ անում ենք, էլի միշտ այդ բիզնեսի հետ համատեղ այդ խնդիրը ոնց որ իմ հետ առաջ էր գալիս, որ պետքա գնամ, հա, նարեին վերցնեմ պարապունքից եւ այլ հեսա գնամ, հլտենամ, հետո վա այսօրով ավելացեց մարզասրահում, այսքան մենքով վերջը հարցնելով, հա, հա, դե հիմա էտա։ Ու այդ համատեղության ժամանակ ինչ եղավ, եղավ այն, որ ես հետո այդ որը լավ նորմալ վաճառում էր, աշխատում էինք, բան այդ ժամանակ ոնց որ մետրոպոլիտենից որոշեցի դուրս գամ, ընդունվեցի օպերայի բան ստորգետնի ավտոկանտերի որպես գանձապահ, մեշտանստում էինք, էլի վաճառք էի կատարում, հա, բայց շատը գիշերային գործի էի գնում, այսինքն գիշերը ժամը 9-ից, ոնց որ առավոտը ժամը 9-ն էր, հա, որ գործին չխանգարես բիժունտերիայի, այդտեղ գանձապահ եմ աշխատել մոտ 3 տարի, ու ինչ էլա, ոնց դարավ լեդիզոն, ինչը կապ ունի, էլի, ու տես, դե որ պատվիրեցինք այդ ինտերնետով, մի օր մեր, հիշում եմ, մեր հին երևի, հա, օլիգարխներից մեկը նման բան էր բերում, հա, բիժունտերիա էր բերում, ու մի օր հիշում եմ, մի հատ հետաքրքիր օր զանգեցին ինձ, ասեցին արի մի հատ ձեզ տեղ ենք հրավիրում, դե գնացի բնականաբար, ու ինձ ձեզ տարիքով այդպես աշխատող մարդու հետ, հա, համակարգում աշխատող, որտեղ հասկացա այդ ուղղությամբ գնում, որ համակարգի, էլի, համակարգից պետական պաշտոնի է, չէ, հա, բայց օլիգարխը պետական պաշտոնի է, հա, այդ ու այդ առումով, հա, պետի կոմիտեի կոմիտեում, դե չեմ կարա, այտենց չեմ հիշում կոնկրետ որտեղ էր, հա, հիշում եմ, որ ասեցին տղաջան, էլ ինձ այդքան շատ բան չասեցին, այդ տարիքով մեծ ընկերոջս կանչեցին, հիշում եմ, խոսացին հետը, հիշում եմ, ընկերս էլ լավ գույնը փախած, ասեց, ապեր, ոբշում ես գործի վերջը, դու էլ էսի չես կարա բերես, Crazy Cat-ը տարի, Crazy Cat-ը, հա, ու ինքը այնքան կտրուկ է ամենի, որտեւ ես ոնց որ թե աճում եմ երևի, չեմ կարա ասեմ այդ 1-3-ի վրա խանութում ոս կարաս աճես, բանը ֆորտուշկա ու բացում են, կլիենտը գալիս էր, տենց ենք շփվում, դե ավտոմատ արդեն ոնց որ ռիսկի այդ ամենավատեն էր, որ այդ գումարի ապրանքն էլ մնաց իրանց մոտ, ավարտպես են վաթիշում եմ 800,000 դրամ էր, եթե ահագին մեծ փող էր, տես մնաց, դե այդպես չտվեցին, հա, այդ ապրանքը չի ասեցին, բարի գիշեր, ու տենց հիասթափված բան,
Արդեն դե որոշեցի այդ գործը վերջացնեմ, ինչ ապրանք կա, այտենց տեղում ծախեմ ու ոնց որ էտի համընկավ նրա հետ, որ նա արեն իր մամայի հետ որոշել էր գնալ Դուբայ, ես էլ հավաքել էի գումար, որ այդ բիզնեսով էլի ներդնեմ, ոտ մի 3000 դոլար էր ամենաշատը, ոտի հիշում եմ մի 800 դոլար տվեցի տոմսին, մի 2000 քանի 100 էլ մոտս կար, որ թռնեմ Դուբայ. Դե այտենց հիաստափված բան, որ եթե հանգստանամ այս վիճակից բան, դաժե խանութի իշխանը հիշում եմ փակեցինք որոշ ժամանակով, այտենց գնացի ու արդեն Դուբայում գնացի պրոստը հանգստանալու, դե չեմ հիշում այդ վաղ քանի տարեկան էի, երևի մի հա 19-20 էլի ամենաշատը, մի 2 տարի եմ արեցի, հա ինչ կատարվեց այնտեղ, այդ խնդիրը որ պատմում եմ, որ ասում եմ միշտ իմ հետ գալիս էր, այդ ժամանակ տեսա որ Դուբայում ասենք չգիտեմ Բեգավոյ դարոշկեն դրված է, հա Վասկողին դրված է, ասենք 400 դոլար, ստեղել էին այդ ժամանակ շատ թանկ էր, դե հեծանի բանում է, միամիտ խանութում ուղակի տեսանք որ այտենց էժան է բան ու չեմ կարող ասեմ էլի, դե ոնց եղավ այդ անունը, տեղում միտք ցակեց որ Նարեն ընդեղի զանգահարի, տենա իրա, ես որոշեցի որ այդ խնդիրները այդ ժամանակ ավելի այդ ոնց որ բաներ էլ, այդ լարված վիճակս էր, ես խանութը ստեբան, ես գնում էի այնտեղ խնդիր բանան, ես խանութը ստեղից է փակում, ոնց որ այդ լարված վիճակին, որ այդ խնդիրների մեջ չընկնեմ, որոշեցի տեղում ինչքան հիշում եմ, դաժե Դուբայից զանգեցինք ստեղ իրատերներին, ասացին կլնի որ չես չգիտեմ օրը 4000 դրամ տանք, մեր հայաթումնա տարածք եկալենք, գաս մեր մոտ պարապես էլի զուտ, դե այնտեղից դե մերժում չստացանք, ասեցի ինչ գումար պետքա կտամ, մենակ էս լարված վիճակին մի հատ եգամն դետենա, ովշում ճամփաս ուրիշ տեղ կգնան է կետամ, վերջը այնտեղից բան մոտ մի 1300 դոլարի մի հատ Բեգավոյ դարոշկա եմ արել, փուճուր, սախ փուճուր էր, ասենք հիշում եմ որ սկսեցին մարդիկ գալ արդեն երբ որ բացվեց լեզիզոնը, այդ չէր աշխատում էլի, չէր հերիքցնում ինքը, ինքը միջով ասենք 80-90 կիլոյի համար է նախատեսած, 400 տրինաժոր, ժիմի ապարատ, բան 1000 դոլարով ինչ-որ, այնտեղից տեղում այդ տրանք առել եմ, ասենք միտք չէլ է գաղափար չէլ, ես այդ ժամանակ չէի կարող ասենք եթե պապային ասեի ռիսկան, ասի ինգերուս համար որոշել եմ մարզասրահ բացեմ էլի, ասենք հայերեն հաջող ստացած, ասենք դուրս կգա էլի կա, ու տեղից վերջը տրինաժորները առանք ու եկա, հա մեր հայաթում արակ մի հատ ոնց որ բան վերցեցինք փոքր մի 50 քառակուսի, որը նարեն պարապի զուտ, այդ իմ ձեռով ռեմոնտ եմ արա եւ այլ եւ այլ, ու ինչ եղավ, եղավ որ մեր ընկերներից մեկը, նարեի պապայի ընկերներից մեկը որոշը իմացա որ այդպես բան, դե աներս երևի ուզեցել էր լավով ասելով որ իմ նայեք իմ աղջկա ընկերես ինչ անում, բան ընկերն ասել ոնց սենց ռովանա ռեմոնտ անում, դե ուրեմն թող կլինի 9 դպրոցում մաբաներ բարի դասատուեր կլինի, ինքը գա ձեզ վարստա, դե անես մերից հանդիպան, դե ասեցի հախի չլինի պրինցիպի ավի լավ 100000 դրամ պիտի վարստի, ասեցի դե 50000 էլի ոբշում ձեր ժամը, բա հա լավ էր բան, ու հետո ինքը հաջորդ ինքը սկզբից խմբով էր, ասեց կլինի վերեմ որ այդ ընթացքում գրեմ որ մուտք կա էլի, այսինքն ես ինքը փակ կլու պիտի լիներ, պետքա գային մենք այդ պարապեին գնա, հա ասեց կլինի որ պատուանի վրա կգցնենք որ ընդ ոբշում ինչ պատվի որ կարակ ընդունեք երեխեքին, հա բարի դասի, դե ասեցի պրինցիպի ոնց անենք, ինչ անենք որ լինի դա որ իրան չկործնեմ, համել տղաներ չգան, դե բնականաբար արկել էի, բայց որ դաժե չմտնեին տղաները ներս որ այդ գրանց վեր բան, այտենց որ խոսքից խոսք որոշեցի անում ոնց դնեմ, դե ինքը ես անգլերենից էլ այդքան էլ ուժեղ չեմ, հա այտենց ոնց է պրիմիտիվ անունը էլ ինքը հերում է Lazy Zone էլի, այտեն որ առաջի դասարանի երեխին է հասկանա ինչ արի, հա կանց հա էլ ուզում ասեմ կրթություն մեծ պետք չէ որ Lazy Zone անունը դեր համար այտենց ու կրակեց սկսեցի մարտի գալ աշխատեց եւ այլն ու սկսեց մեծանալ, կային ինչը կա էլի, հա մեծացավ podcast-ը. Շատ լավ, շատ լավ։ Բանը, ես եմ այդ կարևոր բանը վրա դարձրեցի հուշարձանը, ներ որ խնդիրը չի հաստատեցնում վերացումը հնարավորության։ Այդ օրինակ ձեռներեսները, բիզնեսմենները շատ-շատերի մոտ էս պատմություններ կան, ու ասեմ, ավելի շատ շատերը հենց էս պատմություններով սկսել են, ասենքն որ մեր պատմությունները նայեք, բոլորը ինչ որ մեծ խնդիր եղել, որի խնդիր չեն կոտրվել, այլ խնդրի փորձել են դարձնել հնարավորություն ու դարրել այդ հնարավորությունը։ Այդ ոնց որ ամենակարևոր կետերից մեկն է, էլի չի հիաստափվել, էլ գտնել այդ օկտագոնը որպես ապուրը ավելի վերև բարձանալու համար։ Անդրեյ ջան, հիմա բան կոկի կյանքում ինչ-որ դերբար տարբերակ կա մարդկանց, մեկը միշտ խնդիրներ ատելու, մեկը հնարավորություն, Էյնշտայնը ասել է յուրաքանչյուր խնդիրի կենտրոնում կա հնարավորություն,
Այսինքն դու յուրաքանչյուր խնդրի մեջ պետք է կենտրոնանաս թե ինչ հնարավորություն կարաս տնաս։ Եթե դու ֆիքսում ես թե այդ խնդիրները թե ինչ հետևանքներ են քեզ տալիս որպես խնդիր, բնականաբար այդ խնդիրը դառնա իրական մեծ խնդիր։ Դրա համար միշտ պետք է հնարավորություն դա կենտրոնանալ։ Հիմա քո կյանքում դες դրվագներ եղել են, դες պահեր եղել են միշտ պատմես։ Չէ, որ խնդիրը դարձել է 5 այդ նոր մեծ հաջողությամբ։ Սիզմ կամ սենց ասեմ։ Ոնց հետա գործարարի ճանապարհում միշտ խնդիրներ առաջանում, միշտ ու դու եթե ֆիքսում ես այդ խնդիրների վրա, պարզապես դու քո արդյունքին չես հասնում, դու քո նպատակին չես հասնում, դրա համար յուրաքանչյուր խնդիր ստանալով, օրինակ նույն, չգիտեմ, հաշվապահական խնդիր կարող լինի, տաможնի հետ կարող խնդիր լինի, ծրագրի հետ կապված խնդիր կարող առաջանա, դու այդ խնդիրը նենց ես արդեն այն, որ այդ մշտապես դու այդ խնդիրը պրոստը լուծես միանգամից անմիջապես, էլի։ Դրա համար ամեն ճանապարհ գնալուց միշտ այդ խնդիրը առաջանում է ու մի հատ օրինակ պատմեմ։ Մի հատ օրինակ պատմեմ։ Խնդիր դարձավ հնարավորություն։ Օրինակ դե քանի որ իմ հիմնական ուղղությունը ավտոմատացումն է ու ես սիրում եմ դրանով զբաղվել, այսինքն ու կոսմետիկան նույն այդ ավտոմատացումը անում եմ, պետք է լուծել նույն CRM համակարգը, ժամանակ CRM համակարգը չգիտեի ինչ է նշանակում, ու որտեղ յուրաքանչյուր հաճախորդ կոմոդ ինտեգրված է ու դու արդեն կապ ունես, չգիտեի ու գաղափարը չունեի, սկսեցի շուկան ուսումնասիրել, թե ով կարա անի, այն ժամանակ 120 000 ռուբլից էր կսում, ամոսի արմներ առաջի CRM համակարգը, ոնց որ խորացա դրա մեջ, այսինքն դա խնդիր էր, որ ես կարողանամ այդ պրոցեսները կառավարեմ, որովհետև յուրաքանչյուր բիզնես դա պետք է թվերով նայես, վերնես, ու ինքս խորացա ու այդ խնդիրը լուծելով ես իմ ուղղությունը զարգացա ավտոմատացման, այսինքն դառա սերտիֆիկատ պարտներ Amos CRM, հետո ավելի Global Bitrix 24-ի ու տենց իմ այդ ուղությունը սկսեցի լուծել, խորացել, այսինքն կարա ասել դա չի ստացվում, այդ CRM-ը պետքի կամ վճարել, բայց ես այդ լուծումը գտա ու առաջ գնացի։ Մանդրեջ ջան, իսկ բանան ոնց գնաց աճը, ասենք այդ մեկը բացում արեցիր, հետո այլ ինչից հետո որ հասկացար, որ հա հիմա ոնց որ լավ տեղ եմ գտել, լավ երակի եմ գտել, այսպես ասած պետքա զարգացնենք այդ ուղղությունը։ Դե աճը այդ առումով, ասենց ասեմ, դե աշխատասիրությունը դա առաջի գրավականն է, դի մարդիկ ինչքան էլ ես շատ եմ լսում, որ ասում են դե դրեցի չստացվեց, դե ոնց դնենք, դե վայ գումար, ես միշտ իմ օրինակը ինչքան կարող պատմում եմ, որ մարդիկ մեր հա մանավանդ հայ երիտասարդները ավելի ոգևոր են ու հասկանում, որ դրա համար գումար պետք չի բիզնես սկսելու, նույնը իմ պարագայում էլի ասում եմ, ասենք $3000 ունեի, 2000 մի $1000-ի տոմս էին կարել հյուրանոց բան, դե մի $1000-ով եմ սկսել, որ ասենց ուղղակի հա ես ինձ ձեռքերով, միջև երկրորդ երրորդ լեդիզոն համարա ես եմ իրականում ռեմոնտը արել, ես դու անձամբ անձամբ իմ հա ինձ ձեռքերով հա աբոյը կպցել եմ, սովաշ չես մնա էլի գործիքից, հա եւ հա լավ էլ թան գնով կարող ան ու ոնց եղավ, դե երևի թե ես այդ ժամանակ նայեք որոշեցի, որ կարելի է խնդրել տրանսպորտներին, որ ասենք որ գովազդը ապակիների ավտո, հա լավ ավտոբուսներին չէ սկզբից ավելի շատ ըստ ավտոբուս չեմ էլ հիշում կար թե չկա, գազելներ էին, ավելի շատ գազելներ էին, հա հիշում եմ որ խնդրեցի գնացի Դավիթ Հաշեն գազելի տերերին եւ այլ եւ այլ, խնդրեցի ասեց կլինի այդ այն ժամանակ էլ գովազ չէին կպցնում, հա այն ժամանակ էլ ասում ինչքան հիշում եմ թե չկար, հաստատ չկար, հա որոշեցի տենց կպցնեմ, խնդրեցի բան դե մեր թաղներ եւ այլ եւ այլ ու որոշեցին, հա, այտենց ինքը ռեկլամ եղավ, դե ինքը հետաքրքիր product էր, որպես այդպեսին ինձ թվում է 13 տարի առաջ Ladyzone, այդ ասում են, դա ի՞նչ է, այդ ժամանակ չեմ էլ հիշում, քանի հատ մարզասրահ։ Դա քիչ է։ Հաստատ քիչ էին, հա, քիչ մարզասրահներ կա։ Ուրեմն ներկայումն լավ, լավերը չկան, էլի։ Հա, հիմա, հա, հիմա, հա, ամեն հա բակում մինիմում 2-3 հատիկ կա։ Ու ի՞նչ է, արդեն ինքը որպես հետաքրքիր product, որ մուտքը միայն մուտքը տղամարդկանց արգելվում է եւ այլն, մենք կրեատիվ մտանք։ Դե հիշում եմ դա նույնիսկ մի անգամ գովազդը գրել էինք, սիրելիս Նիհարին եւ ես կվերադառնամ, ու հիշում եմ որ մեզ խնդիրներ ունեցանք, մեզ դատի էին ուզում տային դա աղջիկների ինչ որ հա ինչ որ մարդու իրավունքներին էին ասել, բանսեզյանի հա էլի ոտնահարում եք դետակը մտեք ամենտարյանը, այն վաղ այդ ժամանակ հենց Facebook-ը դա ակտուալ չէր,
նորություններ ու նա շրել էր, որովհետև գիտեր ոնց անես, որ ասենք մի հատ նկար 24000 լայք հավաքի, դա ասենք դες բան չկարելի, կա 24000 մարդ են Facebook-ում գրածը։ Ինչու՞ որ տակ ինչ կոմենտարի ասես գրում եք, եթե պետք է նիհարեմ նոր վերադառնա, ուրեմն ջանդամի վերադառնա, բան ասենք ամեն մեկի ինչ պրոբլեմ ուներ, տակ աչեց այդ բանը։ Հա, ու ասենք այդ ժամանակ մեր Facebook-ը լավ մի երևի 2000 անգամ աճեց լայքերի քանակով, հետո դրեցինք վազիր եւ կվազենք հետեւից, հետո եթե գումար չունես, եթե գցես, ոնց է, եթե չես կարողանում գումար գցել ծերության համար, սպորտի սպորտով եթե գցիր ծերությունը, ցենց ինչ որ։ Ընկերներ, ո՞վ է հիշում այդ գովազները, բան արի, էլի մեկ տամբոնցնով ով հիշում այդ գովազները, գրեք պլյուս 3 հետաքրքրել։ Ես օրենք հիշում եմ դա սպան։ Հա, հա, չէ, դա հա։ Դա ո՞վ է մտածում, դու թե կինդ։ Ես, սա դեմ համատեղ ինձ թվում է, բայց ասում եմ, եթե նայում եմ կինս էլ, բայց չէ, ես։ Եթե հաղթ եմ, եթե նայեմ։ Հա, հա, չէ։ Նորեջը նայում ես, չէ, գրի։ Ելի գրի տա։ Հա, չէ, ինձ թվում է, ես եմ մտածել, չեմ կարող ասեմ։ Ատենց սկսեց աճել։ Շատ լավ, շնորհակալություն, ստեղ էլի մի բանը վրա ֆիքսենք, որտեսեք կրեատիվ ու մարքեթինգի վրա է շեշտադրում արել ու ինչպես լավ արդյունքը ստացել, էլի կարևոր բաներից։ Անդրեյ, կոմոդիչ դες դեպքեր կա, որ մարքեթինգային ասես մցրելս ու ուժեղ արդյունք ես ունեցել։ Չէ, մարքեթինգային, քանի որ ես երկրում չէի, որ ակտիվ ու չէի կարող նույն ֆիզիկապես բաների այդ պայմանով էի, on-line հարթակը ընտրեցի, մենք շեշտը դրեցինք Instagram եւ Facebook-ի վրա, այսինքն կոնկրետ խորացել ենք այն ժամանակ նույն targeting-ի վրա, marketing-ի վրա on-line հարթակներում ու մեր edge-ը բավականի ակտիվ է, նույն Instagram edge-ը, նույն Հայաստանի մակարդակով մենք առաջինն ենք ակտիվությամբ, վաճառքներով մենք վստահ ենք ու նաև բյուջետը, որը գովազդին հատկացնում ենք, շատ ակտիվ ենք, այսինքն էլի մարքեթինգն է, որովհետև մարքեթինգը շատ կարևոր է։ Այսինքն կոմոդ ինչ-որ մեծ կրեատիվ իդեա չգնփած, այլ հակառակ համակարգային աշխատանք, որ ուժեղացեք էլի մարքեթինգը, չէ՞։ Օրինակ իմ մոտեցումը եկե Android-ի մոտեցումը տարբերվում է ու չկա իրականում շաբլոնային բիզնես վարել, հա։ Օրինակ նույն Jack Ma-ն Alibaba-ի հիմնադիրը, մեկ էլ Elon Musk-ը ինտերվյու դնում է, բավական որ նայում է տաբեր մարդիկ են։ Մեկը Tesla, մեկը Tesla-ի հիմնադիրն է, մեկն է Alibaba-ի, որը համաշխարհային կամպանիա են ու իրա իրանց մոտեցումը տարբերում են։ Օրինակ Անդոն շատ կրեատիվ է, իր կրեատիվության ես հաստատ չեմ ասնի, ես համակարգային եմ, այսինքն կա ձև, որը ես բիզնեսը վարում եմ, տարբերվում է ու չկա որ Անդոյինը լավն է կամ իմն է լավը, խոսքի ամեն իր ձևով կարա լավ մակարդակի ասնի։ Կստացի էլի տենց Facebook-ից որ խոսացինք հնարավորությունը, ես վերջերս էջս փակել էին, մոտ մի 45000 հետևորդ ունենք ու դա էլի հետ բան, այսինքն խնդիր է, մենք հարթակ, մենք տրաֆիկ, մենք կոկորցնում ենք ու 2 տարի մոտ աշխատում եմ այդ վրա, որ պետքա սարքեմ online mall, որը բիզնեսները հավաքում է ու ես հասկացա, որ արդեն որ Facebook-ը ինձ փակեց, ես պետքա հարթակ սարքեմ, որտեղ բիզնեսները միացնում եմ ու արդեն կակրաս այս գիշերը մենք ու միջով է տեստավորում ենք մեկ կոսմետիկայի վրա, մենք ինչ կա ավտոմատացումը կոսմետիկա վրա փորձարում ենք, էլի ու արդեն դուրս եկավ BS Cosmo Market, որը մենք բիզնեսներին միացնում ենք մի հարթակում ու պլանավորում ենք դուրս գանք միջազգային ու իմիջալից առաջի պարտները Ռուսաստանից է, ու 3 պարտներ որ միացել են, այսպես Ռուսաստանից են, բայց նույն մանթաշով շրջանակներում կան գործարաններ, որ պետք է միանան, գաղափարն է որ բոլոր բիզնեսները հավաքենք մի տեղում ու շատ մեծ վաճառքներ ապահովենք cross marketing-ով։ Էլի քանդրի ցնարություն տեսնելու նոր բիզնես։ Այսինքն Facebook-ը սպագեցին, ես բացեցի նոր ուղղություն, էլի։ Ես ասեմ, որ Facebook-ի հատին ընթացքում հիշում եմ, էլի Անդրեյի հետ շփվում ենք այդ ժամանակ, էլ Ցուտենբերգին դատեն տալու էլ չէր միշտ, քանի անգամ խոսեցի իրենց հետ։ Այսինքն Ցուտենբերգին գրեցի, հասկացա, որ մենք բանը անհասանել են, ոչմ ձևի չստացվեց ու ես հասկացա, որ 2 ուղություն ունեի չնասած, կամ իմ էներգիան այդ դատարան եւ այլ եւ այլ, որովհետեւ բավականի մեծ գումար եմ ծախսել, 100000 դոլար պլյուս մենակ այդ Facebook-ի edge-ի վրա ենք մենք ծախսել, փաստացի այդ edge-ը վերադարձնելը մեզ պետք էր, բայց ես հասկացա, որ անիմաստ կարող է դա, ես ասած իմ էներգիան, իմ ֆինանսները լիովին այդ պրոյեկտի վրա ու ասեմ
իրականում այն ինչ որ միջալես դու էլ կուրսես, այն ինչ որ մենք պլանավորում ենք ու միտեղ էլ իմ պատկերացումով մենք անցանք, էլի հիմա էլ Lucent-ը blockchain-ով աշխատում, կրիպտոյով կա token ենք արդեն արտադրել, խոսքով ասած global idea-ն դարավ արդեն լուրջ գործող project, ու իմ կարծիքով պետք է Facebook-ին ասենք շնորհակալություն, որ մեր հետ մենք սկսեցինք ակտիվանալ 100,000 դոլար ներդրում առած էի փաթից։ Հիմա Անդրեյի օրինակի վրա մի հատ բան ավելացնեմ, որ նոր շարունակեք, հա, մեր դասարների համար, հա, ովքեր դեռ չունեն, ովքեր դեռ չեն զբաղվում բիզնեսով, հենց որ Անդրեյն են օրինակը բերեց, որ ես Անդրեյի հետ ընկերություն եմ անում, ինքը շատ սիստեմատիկ, հա, ասենց այդ չափանիշներով, թվերով, թվերով, հա, այն որ միշտ ասել եմ մի հատ քեզանից ես ունենայի, իմ գործերը մի քանի անգամ լավ կլեն, բայց նաև ինքը բերում է իմ օրինակը, որը, հա, դաժե միջև այժմ, հա, հա, այդքան էլ սիստեմավորված չենք մենք, հա, այսինքն մենք ուրիշ ճանապարհով ենք գնում առաջ, ինքը ուրիշ, այսինքն այդ օրինակը, այդ խեմ ասում, որ մարդիկ ասում են պետք է կրթություն, որտեղ կրթվեմ, մի հատ ուն խորտ կտաս գնամ Անդոջան, ասենք, սովորեմ այդ դասընթացը, նոր բիզնեսս բացեմ, էլի։ Դե հենց այս խոսքս վերաբերում է իրանց, որ ինչա պետք պարզապես սկսել։ Ուղղակի սկսել ու միանշանակ հավատալով ինչ որ իդեայի, դա անպայման իրականություն կդառնա։ Բանը չկա, որ առանց անուն չեն սովորել, պետք է անես գործերը, հա, հա, միչև հիմա չգիտեմ, թե Լեդի Սամբեդ Զոնը նույնպես էլի ասեմ, որ ես մտածեի, որ կարա մտես բա ստեղծեմ, միանշանակ չէի ստեղծի, ինքսա միամիտ է էլի, այսինքն այդ Սամբեդ Զոնը էլի հետ հանճարեղ բանը ով տեղակ չի, այդ Լեդի Սամբեդ Զոնները շենքերի տանիկներին աղջիկները գալիս պարկում են զագարը նանթում, միայն աղջիկների մուտք, հա, որ էլի Հայաստանում չգիտեմ, ավելի ճիշտ էտի մի քիչ Հայաստան ասելուց, հա, չեմ էլ ճիշտը չեմ ուսումնասիրել աշխարհում, ինձ թվում է, հա, ասենք մուսուլմանական երկրում հնարավոր անի, բայց ընդ էլ կարո՞ղ ասքի մարդիկ չուզենան զագար ընդունեն, օրինակ այդ միտքը փարգացնում, հələ որ ոչ մեկ բան չի արել, ճիշտ ասած այս հարթումը կարող է վատ արադառնալ, օրինակ դա չեն կրկնում, օրինակ է, խնդրում եմ ձեզ, թողեք մի քիչ այդ ոլորտը զարգացնեմ, հա, նոր կկրկնեմ, օրինակ հա, մեկ անգլոյի, հա, բայց այդ դրա միտքը, կոնկրետ աղջիկների զարգանի զոնա, ես չգիտեմ, որ իրականում աշխարհում կա, եթե դու գիտեք, կարաք ինձ ասեք, նայեմ զարգանամ, հա, հաստատ, հա, էլ, ենել շենքերի տարիքը, հա, ես ում ասել եմ ինքը դեզ բան չի լսել, որ ինձ դրսից էլ ընկերնունենք, որ ասեմ, ուստի, հա, հետո քիչ բան ես ասում, տենաս խի մեր մոտ չկա, այդ, ովքեր որ այդ միտքը համարում են հանճարեղ, կարան ուրիշ երկրներից սկսեն, հա, դու կարաս ֆրանշիզա, հա, բանանեմ ու այդ դրա միտքն էլ էլի այդ դժվարություններից էլի ոնց որ Լեդի Զոնն է իրականում ստեղծվել, նույնը Սամբեդ Զոնը էլի, հիշում եմ, նա արեն ասում էր Անդո, արի գնանք, դե գործ արդեն որ շատացավ, չէին կարողանում գնանք հանգստանալու, համենը չի որ հնարավորությունը շատ կար էլի, որ ասենք գնանք հանգստանալու ու ամառնել, դե գործը շատ էր այն ժամանակ, ասում են արի գնանք բասեին, բան ոնց է էլի այդ հայկական մենտալիտետը օգնեց էլի, ես ասեմ ոնց այս ոնց բասեին, մեր հարևան խոսքի Ալոդիկը դե նստածն է, խոսքի դու ասեն կուպալնիկով, ասեմ ես էս ագարնի գրեմ կստեմ, հա, քես խոսքի այսպես մի հատ այս ասեք մի հատ բասեին չենքի տանիկին ու ինչ եղավ, քանի որ Ռասիա մոլի, հա, այդ քրիշում կար տարածք բացոցիա, հիշում եմ, մի անգամ ոնց է փետակից, հա, այս փետակում է ջակուզի տեսա տան համար էին, բան ասեցի, հետա քի ասեցի, արի ես քեզ այդ ջակուզից առնեմ, տապչան առնեմ ու դու այդ զագանը բանը ղամիշներով, հա, կփակենք քո համար, դու դեղ կենես կփակես զագարը գանես, այդ ծով չեն գնա, ծով չեն գնա, ինքան մեր ես սիրում եմ զագարը եւալ, հա, վերջը ու այդ զագարնի զոնան էլ, հա, սա միայն աղջիկների համար զոնան, էլի այդ խնդրից է առաջացել, հա, հա, ու տենց որ բացեցի, հետո իշմ եմ մարզիչներս ասեցի, դես իշտ լավ բան, բան, այս կոմենքով ու որոշվեց այդ ամեն ինչը, ոնց որ արդեն լավ ընթացքում, որ էտի պտի արդեն անեմ, ես խոտը բերեմ, արհեստական խոտ բերեցի, պրեցի, բան, այս կոմենքով, դե այդ մեծ ծախսեր չէր էլի, ինք էլի, չգիտեմ, ասենք 1000 դոլար ծախսած եմ էտի բացելուց, ու ինչ եղավ, եղավ են, ինչ էլի կա, հիմա երկրորդ մասնաճյուղն է գարաժ մոլում բացում,
հուլիսի տենց մինչև 10-ը կմացվի։ Կարաժ մոլի տանիքին, հա։ Կարաժ մոլի տանիքին, հա, Երևանի մոլի տանիքին։ Հլա նախատեսում բացվի, կարող այս տարի հասցնենք բացի։ Ու այսպես, ուզում եմ ասեմ, էլի այդ խնդիրը Անդրեն, հա, ոնց որ ասեց, որ խնդրի մեջ կա լուծում, ու երևի թե ինձ թվում է ամենալավ լուծումները տեղ են լինում, որովհետև փաստացի իմ օրինակով ոչ կրթություն էր պետք, չգիտեմ էլի, որ ասեմ, ես գնացել եմ կոնկրետ, այնպես կրթվել եմ դրա համար, կարեցա սամբետ զոն բացեմ աղջիկների համար, այս դասագրքի մեջ գրած է, ըտե գրած է, ինչեր չկա, որ կարագ բացեք, գնացեք, վերցրեք, կարդացեք, բացեք, ըտես բան չկա, դիսկի Google-ում գրած չի, հասկացա, որ քո բոլոր գաղափարներն եկել են որպես խանդից են առաջացած, հա, դե նույնն էլ արուզոնն էլ է, բայց այս ժամանակի չին էր, իմ սաղ բիզնեսները տենց է ճիշտ ասած, բայց ռուզոնը ինչ խնդիր արած, ռուզոնը դե լեդի զոնի անձնակ կազմով չէին կարողանում ճիշտ ասած գնայինք նորմալ ռեստորանում քեֆանենք, էլի այն ժամանակ, դե ես հասկանում եք ոնց որ մարզիչ աղջիկներ, միակ տղամարդ ու ասենք, չգիտեմ, 20 աղջիկ, հա, միտեղ պետք է, հա, էլի մեր ովքեր լեդի զոնի էջին հետևում են, մեր մարզիչներին ինձ թվում է տեսել են ու մեր գեղեցկուհիներ են իրանք ու հա դեռ արդեն գեղեցկուհիներ ու շատ ոչ այն ժամանակ մենակ կնոջ մասներ մտած հիմա արդեն շատ հիմա արդեն դեռ արդեն շատ մեր մարզիչները հանցը շատացեցի հա շատ հարազատ դրա համար ասի մի հատ կլուբ բացեմ իրանք համար որ ընդ ուրախանան կլուբ բաբշե նախատեսված չէր ընդհանրապես կլուբի մասին խոս չկար պրոստե հիշում եմ մի անգամ որոշեցի դիջեյով դա ինչ որ պարթի անեմ կազմակերպեմ վերեցի դիջեյ բան էլի պադոններով բանով էլի հավաքեցի էլի կարող եմ պադոններով էլի ասեք կարող եմ 2000 դոլարով, պահդոմների դաժե միջև իմ ասում եմ աղմեր մի փոխիք, հայերը սրա մեջ էր, ու ոնց որ հետել էլի բացվեց, որ մեր ժողովրդի հետ կարնան գնանք, միտե էլի խնդիր չլնի, այդ 20-ատ աղջկան ես, ոնց տիրություն անեմ, չգիտես տուալետ գնալուց որ մեկի հետևից հետաս, որ ճամփին մեկը չմոտենա, այդում ես սեղալին է, եւ այլ, հա, ու տենց ոնց որ դարավ էլի ռուզոնը սկզբից, ինքը ուներ օրեր, որ աղջիկների համար էր, հենց դրա համար ոնց որ բացեցի, թե օրեր լինի, որ աղջիկների համար լինի մենակ. Ու որոշ օրերը համատեղ, բան, այտես դրեցի, այտես ռուզոնը բացվեց, որ հատուկ աղջիկների օրերն է, բան։ Շատ հետաքրքիր է, ամեն ինչի հիմքը բանն է։ Հա։ Նարենա էլի ամեն ինչի հիմքում, ինչ որ դա դու ես Նարենա ամեն ինչում էլի։ Հա։ Մոտիվացիա էլի բացվեց։ Հա, կարելի ասել, Նարենա մի հատ էլ մեղավորա բան, բալիկ էս տղաս, հա, իր համար էլ մանկապարտեզ, չէի գիտում էլի նոր մանկապարտեզ, եւ դե շա առաջի երեխա ցաներ էի տանում որ ոնց անեմ բան էս իմ երեխեն հավաճղայն անան բան հոգեբանական խնդիրներ այտենց իստում անդու լավ վարչապետ կարա լինի չէ սա ժողովրդի խնդիրներ լուծելու համար պետքա բիզնեսներ բացի միջազգային մակարդակով կարա տարբեր բիզնեսներ Ան դա իրականում երկուստ էլ այնպես ֆենոմենալ շատ աշխատասեր եք մենք ես ամաչում եմ այնպես այնքան շատ եք աշխատում ասեք ես ընդհանրապես աշխատասեր եմ ինձ համարում, բայց ձեր ներկայությամբ պետք անել դա չի ստացվում, բան օրինակ որ Ամերիկայում եմ 2 ամիս էս տարվա սկզբին, մենակ ձեր հետ է խոսում, դիշեր ցերեկը դա իր հետ, որ դիշերը միջև 5-ը, 4-ը աշխատում եք, իմ համար հարմար ժամը, իր հետ խոսում, նրանց կնացին սաղստեղ էլի։ Հա, ստացի ավելի հարմար է, որ Բավարամը Ամերիկա է, որովհետև ես գիշերները սիրում եմ ակտիվանում եմ ու Բավարամի հետ մենք միշտ կապի մեջ ենք։ Հա, ցերեկը խառն եկել, մանթա ձանդ երբ գործերով, բան չի ստացվում։ Ինչն է ստիպում այդքան աշխատել գիշեր ցերեկ։ Դուր է գալիս process-ները, օրինակ ամեն անգամ նոր ինֆորմացիա ստանալուց ես ոնց որ ադրենալին եմ ստանում, ինչի ես համակարգիցելա, որովհետև ես իմ պիկին հասա, այն ժամանակ, ես ասեմ, ես որպես ֆինանսիստ ռևիզորների գալիս եմ մեր մոտ, իմ այդ ծրագրերը ինչ որ ես ես աշխատում էի ռուսական սահմանապահ զորքերում ֆինանսիստ, ցախ ֆինանսավորում չէր ինձ էր գալիս, Ռուսաստանից Մոսկվա ու Բանկայից ՖՍԲ-ից գալիս են ստուգումների, վերկանում էին իմ ծրագրերը ու օրինակ տեղափոխվեցի Վոլգոգրադ, մեկ է դերում եմ ծանոթ բանա, էլի իմնա։ Ֆայլը։ Այն ֆայլը, ասում այդ որտեից, հա, բանա, ռևիզորներն են Մոսկվայից բերել, ասի ես եմ ստեղծել։ Այսինքն ես իմ պիկի ստացել, պիկս հասել եմ ու շատ ինֆորմացիա նոր չես տանում։ Իսկ բիզնեսում անընդհատ նոր ինֆորմացիա
անցա ես ուսումնասիրում։ Անընդհատ հիմա ունենք ես 2 ամսվա կտրվածքով, հիմա որ ես կրիպտոյի մեջ 5 տարի ես մայնինգով զբաղում եմ, կրիպտոյի մեջ խորացած եմ, բայց քանի որ ես իմն եմ արդեն ստեղծում ու ոնց որ ինձ drive-ա տալիս, ոսկի ամեն անգամ, ոսկի ավտոյի մեջ նայում եմ, քնելուց նայում եմ, ոսկի հալցտելուց նայում եմ, ոսկի անընդհատ թեմայի մեջ եմ զարգացնում ու արդեն պրակտիկորեն փորձում։ Դրա մասը խորացել եմ, սկսել սովորել ոչ մի վերջի թեման, սկսես իրականացնել։ Ոնց ոնց որ մտածել է որ blockchain-ի գաղափարը հասկանում էի, բայց տեխնիկական ներքին այդ ամեն ինչը չէի պատկերացնում, ու ինձ նպատակ դրեցի որ ես այդ ամեն ինչը պետք է իրականացնեմ։ Ոնց որ ասում եմ դարոգը ատկրվայցի դուշում, այսինքն ճանապարհը բացվում է գնացողին, էլի, այսինքն ես սկսեցի ճանապարհը գնել ու անթադ հասկանում եմ որ ինչ որ ինֆորմացիա պակասում, ինչ որ մասնագետ պակասում, ես արդեն նույն մանթաշովի networking plus club-ից ու networking սաղ աշխարհը ես սենց կպցրել եմ իրար Հայաստանից, այդ ամեն ինչը իրականացնում եմ ու ինձ drive-ը տալիս, էլի, drive-ի համար ես կարամ գիշեր ցերիկ չաշխատեմ, այս վերջիկը դաժե 2 օր չէի քնե, այն կարքի drive-ի մեջ էի ու չէի ուզում քնեի, պրոստը նոթբուքը չէր հաջողվում այդպես drive-ի մեջ էր, դրա համար պիտի զբաղվես այն, ինչ որ քեզ դուր է գալիս ու միանշանակ կարաս կրուլասուտիչն աշխատես, բարզա, ինչ որ մի ժամանակ բատարիկա նստում ա, դե բատարիկա նստելուց հետո զերատքի ես դնում, քնում ես ու վերականգնում ես, էլի, դրա համար drive պետք է հաստատաս։ Հա, դե նաև կոմոդնից որ այդ օպերացիոն պրոցեսներից էլ հաճույք է ստանում, էլի, դա բան չի։ Հեշտ գործ չէ։ Դե հա։ Ну, մեկ-մեկ բան անում, բայց վերականգնում ես, էլի, Հայաստան։ Շատ լավ, ոնց քեզ ինչն է ստիպում դից շատ աշխատել։ Հա, նախ նա դա լավ օրինակ կարամ բերեմ, չեմ էլ հիմա չեմ էլ հիշում, էլի լսել եմ, դե երևի լսած կլեմ բնականաբար, հա։ Բայց ինչի ինձ նախ ինձ թվում է որ ստիպեց որ այսքան առաջ գնամ ու չհոգնեմ գործից, հա, աշխատանքից, մատ ես հետաքրքիր խոսք եմ լսել, որ այնտեղ միշտ հիմա հա մանավանդ ինտերնետը սոցցանցերում այնտեղ մոտիվացիաներ ա բերում շուշուտ, նախ ես էլ եմ անձամբ հետևում եմ ու դե ավելի հայկական տարբերակներ այդ մոտիվացիաները ճիշտ ասած ոնց որ թե դառնում ես հաղորդումը, որովհետև ես մի քանի հաղորդում որ նայել եմ, սա մոտիվացիաներ ա, որ Բաքուրի օրինակ դես տեսնում, հա, մեր բոլորի օրինակները լսելով, հա, մեր մանթաշո միության ես հասկանում եմ որ չգիտեմ գենացվալի Հակոբ եկելա թե չի եկել, ես իր պատմությունն է գիտեմ, որ էլի հա ով եկելա ու որ ինձ թվում ա չգիտեմ, եթե հաղորդումը լավ տարածվի, մեր հաղորդումները նայեն, ինձ թվում ա հագին մարդ կմոտիվացվի, բայց միչև հաղորդումը նայել այդ սոցցանցերի մոտիվացիաներով որ ասում է մի քանի մոտիվացիաներ ասեց այդ 15 վարկյանանոցները, այնտեղ միշտ ասում են որ զբաղվիր առաջնահերթ այն գործով որով սիրում ես, ինչը սիրում ես, հա, այդ ժամանակ աշխատանքը չի դառնում գործ, այդ ժամանակ աշխատանքը դառնում ա, հա, այլ այսինքն դու դրանից ես ասենք երբևիցե չեմ, հա, երբևիցե ժամին չեմ նա, դրա համար ինձ մեկ ճիշտ ասած իմ ընկերները անանգերը ժամը բան, հա, ասենք սայթերում տեղադրում ժամը 5-ին, 7-ին, 6-ին, հալուսաբուծնիկա, հա, ինձ ճիշտ է ցանանգ ստացած այնտես վատ հարցեր էին տալի, ասում են Անդո ջան, կարող ա մի բան ինչ ես անում որ այդ դու գիշերները չես քնում, դե հա 24 ժամ առաջիմ, հա, էլի այդ ինչ ես օգտագործում, այդ ռեցեպտն ասա, դե փառք Աստծո, երբևիցե չեմ օգտագործել ու չեմ էլ օգտագործի, բայց էտի հենց այնա որ դու լեդի զոնը վերջանում ա գործը, հելում եմ դուրս եմ գալի, տենում եմ տղաները, ասենք, հա, իրիկունը, ասենք, բասեններն են լվանում կամ ասենք, չգիտեմ, յոլկեքն են ջրում, ու ասենք, հա, վեցս տալիս եմ, հա, դերյանքեր ոնց որ դա գիշերային ռեժիմա գործանելու, որտեղ այնտեղ ծախսիակ չես կարող գործանես, կպտում եմ իրանց եմ գոհ, դե ավտոմատ արդեն, այսինքն ինչա դա, հա, ու չես հոգնում, այսինքն ես էլ եմ ասում, հատ օրինակ լսել եմ, բայց դա փոխել եմ ավելի բան, տնավարի վիճակին, ինչա դա, ոնց մաս բաղի գե բան քո սիրած գործով չես ձանձրանա, դե ես ինչ հաշվարկեմ արել, էլի, որ մենք մեր կյանք իրականում ինչի համար ենք բոլորս աշխատում, աշխատում ենք հաճելի, հա, որ ասենք հանգստի համար, որ կարենանք հանգստանա, այդանք, հա, ինչ որ լավ ժամանակ անցկացնելու, ինչ որ հաճելի ժամանակ, հաճելի ժամանակ անցկացնելու, դե ի՞նչ ա դուրս գալ, դուրս ա գալի որ մենք առավոտյան 9-ից, եթե հա գնանք ինչ որ մեջ սիրած գործին, թեկուզ մեծ գումարով, ես ասեմ, հետո այսինքն դուք ձեր սիրած գործը, եթե սիրում եք ինչ որ բանով զբաղվել, բայց մտածում եք այդ բանը կարա, հա, այդ զբաղմունքը կարա քիչ գումար բերի,
ինձ թվում է, որ դուք խորանալով ու մեծացնելով ցանկացած, հա, չգիտեմ, եթե դուք սիրում եք նկարել, կարող դառնաք, հա, մեծ նկարչական, ասենք, ստուդիայի տեր, եւ այլ, այսինքն ցանկացած գործի մեծը կա NFT-ի կարա, պետք է խորանալ աշխարհում ու նկարները կարա NFT-ի։ Օրինակի համար, էլի, այսինքն, երբ որ դուք ինչ սիրեք, այդ դրա ամեն ինչի մեծը կա, ամեն ինչի ստեղ կարելի է փոխաշխատել։ Միանշանակ ու ինչ ա դուրս գա, եթե դու գնում ես չսիրելով, ինչ որ միտե չգիտեմ, հիմա ո՞ն ամենաբարձր աշատավարձ, օրինակի համար 5000, 10000 դոլարանոց գործ, չգիտեմ, ասենք կա Հայաստան։ Բանկի կառավարիչ ասեմ։ Ու ասենք, բայց դու չսիրելով ես այդ գործանում, ինչ ա դուրս գալի։ Դուրս ա գալի դու ինից, հա, ասենք, մինչև 8-ը մինիմում այդ գործը պետք է անես, որ որոշ չափի գումար ստանաս, հա, ասենք, դա 1000 կամ 2000 դոլար ավել, իսկ դու ապրում ես, հա, ինչ, ինից 8-ը արեցիր, դե բնականաբար ահագին, որ քո չսիրած գործն էլա հոգնում ես ավտոմատ, դե դուրս է գալի, որ 8-ից հետո պետք է գնաս տուն հանգստանաս կամ գործ էներգիա խլում է, ոչ թե էներգիա տալիս։ Միանշանակ, հա, ու ինչ ա դառնում, դառնում է, որ դու փող ես աշխատում, որ օրինակ վայելես քո կյանքի, չգիտեմ, ասենք 10%-ը, հա, որովհետև 8-ից հետո մինչև իրիկունը արդեն քիչ ժամանակ ա մնում։ Իսկ մեր դեպքում մենք վայելում ենք, հա, ես վստահ եմ նաև Անդրեյը, վայելում ենք ցանկացած ժամ։ Այսինքն մենք ապրում ենք իրանցից, ասենք, 90 անգամ երկար կյանք։ Սենց է, ես տենց եմ, էլ, ես իմ այդ մի բանը հաստատ չեմ ասել, հա, միանշանակ, այսինքն ես գնում եմ ոնց որ հաճույք ստանալ, մարդիկ գումար են ստանում, որ գնան, ասենք, չգիտեմ, Կասկադուն նստեն հաճույք ստանան, ես գնում եմ Ռասիա մոլում կամ, ասենք, չգիտեմ, մյուս լեդի զոնում, ասենք, հաճույք եմ ստանում։ Աշխատելով էլ աշխատելով հասկանան գրքը։ Հա, հա, չես ճանաչողները չեն հասկանա, բայց այդ այսինքն ես գտնում եմ, որ ով որտեղ իմա ստիպված աշխատում է, կարա դուրս գա ու սկսի իրաց գործով զբաղվելու, միանշանակ կստանա այն, ինչը դրա ամենամեծը կարա հավատալով ու կստանա դա։ Կոմո ապագան ո՞նց է, ի՞նչ պլաններ կա ապագայի մասին։ Ապագան, հա, ի՞նչ, քանի տարի ունես վիզուալիզացրած, քանի տարի ունես առաջ պատկերացրած ու ի՞նչ արդյունք ես սպասում ակնկալում։ Ու դից ասեմ, ավշե ստատիստիկայով ու շատ գործարաններից խոսալով 2035 թվին լինելու է 100 բիզնես, որը ունենալու է աշխարհի 80% եկամուտ։ Այսինքն 100 բիզնես, մեր մանթաշում այս պահին 250 արդեն գործարար, գլուբիցոտում 1000-ը։ Ու սա աշխարհով, սա գործարաններից 100 կամպանիա ունելու, որը 2035 թվին ունենալու են աշխարհի 80% եկամուտը։ Բնականաբար ստե էլի այդ խնդիրը առաջացած 100 բիզնես, թե 100 բիզնեսմեն, լավ, ասենք 100 բիզնես, նու որտեղ բիզնեսը կարա բիզնեսները, ասենք 100 բիզնես նաև, էլի։ Չէ, բիզնես կոնկրետ, բիզնես, ունենք Google, Amazon, Facebook եւ այլ, այտենց որ թիվարկենք 100 բիզնես լինելու է, բիզնես, որը մի բիզնեսում կարան միացնել տարբեր գործարաններ, էլի, մի հարթակով, ուրեմն դառնալով օնլայն ինչ որ բան, էլի, դա բիզնես չի կարա, էլի, դրա մեջ խորանալով ու նույն Facebook-ի հետ, որ ես խնդիր ստացա, ես հասկացա շատ կախված եմ լինելու ու հիմա կոնկրետ խորացած եմ իմ այս էկոսիստեմային BS Cosmo Market-ի վրա, միացնում եմ բոլոր բիզնեսներին մի հարթակում, սարքում եմ այդ համակարգը, որ ես 2035 թվին լինեմ այդ 100 բիզնեսի մեջ, որը ունենալու է աշխարհի 80% եկամուտը, ու կոնկրետ այդ ուղությամբ վստահ եմ աշխատելով կասնեմ արդյունքին, որովհետև նույն մանթաշվի շրջանակներում, իմ ուրիշ միություններում, պլուս իմ շրջապատում շատ գործարաններ կա, որ այդ գաղափարը տենում են հնարավորություն հեռանկարային։ Այսինքն, եթե մենք հիմա մտածում ենք, ունենք ցանց, ունենք մի ցանցը զարգացնում ենք, բայց եթե եվրոպական ինչ-որ ցանց միլիարդներով դուրս է գալիս, ու բավական ոնց են աշխատում ուրիշ կամպանիա, կարան 5 տարի շահույթ ունենան, կապիտալիզացիա վրա են աշխատում, այսինքն շրջանառության վրա են աշխատում, սա կոնկրետներին հանում են ու խոսքի կարող 6-րդ տարում կամ 10-րդ տարում արդեն կոնկրետները բնականաբար չեն ձգում, որտեղ կան ռեսուրս չունեն, սաղին արանքից հանում են ու միանգամից մի տարում սա շահույթը վեկալում են, որ չեն ստացել էլի։ Դրա համար հիմա իմ հեռանկարայինն է, որ խորանամ այդ պլատֆորմայի վրա, այդ համակարգի վրա ու սարքեմ այդ բիզնեսը։ Անդքումը ո՞նց է ապագան, ո՞նց ես պլանավորում։ Ո՞նց եմ պլանավորում ապագան։ Ինչքան ապագա ունես պլանավորած, 5 տարի, 10 տարի։
Չէ, ունեմ, դե ես մտածում եմ, որ նախ մեր նոր պրոդուկտ եմ ստեղծում, որը մի քիչ էլի ճիշտ աղջիկների հետ է կապված, հա, ավելի շատ, ես տենց եմ կապում, չնայած տղամարդիկ այսօր լինի խնդիր ունեն, ապագաս, դե պլանավորում եմ, որ գոնը համաշխարհային, գոնը չէ, լավ, տենց եմ ես մեզ չխոսամ, որ համաշխարհային մակարդակով լեդի զոնը կճանաչեն, պրոստը ինքն ես մի քիչ հետաքրքիր բիզնես է, այսինքն Հայաստանում ես կպաթուլ տեղին սարքեցի բիզնես, իսկ հիմա ես Ռուսաստանում չեմ կա, այսինքն հիմա իմ մոտ պարապում են նրա համար, լեդիզոնը մարզում են նրա համար, ոչ թե որ ինքը միայն կանանց, այդ է արդեն ակտուալ չի, դաժե մեկ-մեկ դուժում ենք, մեկ-մեկ մարդիկ դուրս են գալի, իմանում ենք ներքին, որ գնան տղե, հա, որ մարդիկ դե հասում, ուզում են ամուսնանան այդ մարդիկ, վերջի վերջո, հա, մենք կանչում ենք մեր մոտ 5 տարի պարապում են, դե այդ մարդը գործից հետո պարապուկի, պարապուկից հետո այդ մարդը օգնաստու, այսինքն դաժե արդեն այդ միտքը մեզի վնասում է, որպես հա, դա միանշտ, հա, արդեն մեզ դա վնասում է, դրա համար հիմա մեր մոտ ոչ թե պարում ենք, որ ինքը լեդի զոն է այս քնաղճիկների համար միայն, այլ նրա համար, որտեղ մեր մարզիչները, ասենք, ունեն արդեն, չգիտեմ, 7 հատ միջազգային, բան, մեր մոտ առանց միջազգային սերտիֆիկատի մարզիչ չի կարա լինի, դրա համար ես էլ, ստենում եմ, ամիսը 2 հատ մարզասրահ է բացվում, բայց ես այսօր մարզիչի խնդիր ունեմ, ես իմ մակարդակով մենք հաստատ ամենաշատն ենք վարձատրում մարզիչներին, կամ ինձ թվում է բոլոր տեղերը, լավ, ասեմ, չեմ կարա, մի 2 հատ կա, մեծ մասը հաստատ, հա, ու չենք կարողանում մարզիչ ճարենք, միջազգային սերտիֆիկատ ունեցող էլի, այսինքն որ ինքը որակին, որովհետև նորից եմ ասում, եթե մի մարզիչը գովատը լինի, մեկի չգիտեմ, մեշկի դիսկիները, օրինակ ես մի էս հաշմանդամ կսարքի։ Հա, էլի, մենք շատ ենք քննարկում, որ գնացել են ինչ անդե չգիտեմ 3000 դրամ էժան ա եղել, գնացել են ուրիշ մարզասրահ, մերներնից չի որ թանկա, բայց գնացել են ուրիշ մարզասրահ, այդը որ 12-ի բաժանած 200-300 դրամ ա իրականում անում, էլի, տարբերությունը զարմանում ես, կգնան ասենք չգիտեմ հասկանում եւ այլ կծ ասենք կամ բայց 200-300 դրամի համար այդ օրականի գնում են ու ասենք ինչ որ խնդրով գալիս են, այսինքն դրա համար ես դուրսը դժվար կլինի ինձ մի քիչ այդ լեդի զոնով մտնելը, բայց կմշակեմ ինչ որ միտե գոնը չգիտեմ մուսուլմանական երկրներից կամ չգիտեմ ավելի խիստ բաղա որ այդ խնդիրը ունեն այդպես երկրներից կսեմ միանշանը կսարքեմ միջազգային, դա հաստատ համոզված եղեք, դա լուծումը գտնի Դուբայում կա նմանատիպ։ Դուբայում դա կլինի, հա, նմանատիպ կարելի է։ Հիմա հա Դուբայում կլինի։ Բայց ես հանդիպեմ։ Չէ, չեմ տեսա։ Այսինքն ես ուզում եմ, որ ինքը Հայաստանում առասարակ հայ գործարարի, հայ ինչ-որ բիզնես աշխարհը իմանա։ Հա, ասենք, հա, շատ ուրախ եմ, որ էլի Քիմ Քարդաշյանով Հայաստանը ճանաչում են։ Բայց ավելի լավ կլինի, հա, ասենք, Շառլ Ազնավուրը դա չեմ համեմատում իրար հետ, բայց վատը չխոսալով Քիմի մասին, բայց Շառլ Ազնավուրով էլ ավելի լավ էր, որ ճանաչում են, բայց լավ կլինի, որ ճանաչեն, օրինակ, հա, էլի միանշանակ, ասենք, չգիտեմ, ոնց է Գորջիմ համաշխարհային ցած, ասենք, Lady Zone-ը օրինակն եմ ասում, հա, կամ դարար համաշխարհային ցած, որ ասեն, էսի հայի է։ Այդտենց բանի վրա եմ ես իմ իրականումից շատ հայրենասերի տպավորություն թող չթողեմ, հա, ասենք չասեն լավ ինչ ես քեզ հայրենասերի դեղ դրել, բայց դե դու էլ գիտես Վարամ ջան, հա, որ ասենք ու հետաքրքիրն է, որ այն անգամ չեմ հիշում ու ասեց, օ, ասեց ես Մանթաշով ակումբում, ոնց որ բոլորը հայրենասեր, իրոք բոլորը ոնց որ Հայաստան, որ ասում ես երկրորդ բառը ասում են, արա դե Հայաստանի համար էսի ոնց անենք, որ էսի, այսինքն ինձ չի փողը, մենք սաղասեր են, հա, մի քանի օր առաջ միջոցառման էինք, այնտեղ հարուստու աղքատը չէր տալ, ով էր ումից ավելի շատ փող ունեցող, այդտեղ տես, այսինքն այնտեղ ոչ ոք գումար, այդտես փող բանը, հա, հա, էլ իրականում առաջնային չի, էլ ինքը ոնց որ թե մոտիվացիան, որ ինքը դառնա ամենալավը, ամենամեծը, ամենահայտնին, հետա Lady Zone-ը կսարքենք, մի հատ է նոր product ունենք, փառք Աստծո, Աստված առաջ, հա, ինչ որ հետաքրքիր գաղափարանա, product-ա նիհարացնող ջուրակ, ինքը, որը մի քիչ անհավատալի է առաջին հայացքից թվում, բայց ինձ թվում է մենք կարենանք, հա, ավելի գրական, հա, ոնց ասեմ, ավելի պրոֆեսիոնալ մակարդակի մարդկանց բացատրենք, որ իրականում այդ բանը կարա լինի, դա էտի ես, որ ասեմ, որպես մասնագետ, ոչ, կա
Vorakov jure darna, vorom martu organismin iakanum petka, dranov, naev, chishnasats et procesi vraya mentsu iserunem, unike gdarna ashkharum eli vor asen es jure haiya, oshte andoin haiya u im motivatsiam chishnasats eta et asman nailov ashki etmes chem kara khapem, du inch chanachum es shutvanis u du tesel es vor martsin chigidem es 1000 dram avel ashatelov im kyanke chi pofes nuin Martin Aplati. Bolov ճանաչողներն է, դա գիտեն դրա մասին։ Շատ լավ, շնորհակալություն։ Անդրեյ, մեր վերջին հարցը միշտ բան ենք անում, էլ է, Մանթաշյանցի մասն ենք խոսում, ակումբի։ Տարուց մի չավել է, որ միացել ես մեզ, ինչ է տալ քեզ, ինչ ես միացել։ Ну, ասեմ, ինչ որ Անդոն ասեց, նույն ձևի կհաստատեմ, իրականում Մանթաշում ոնց որ ատբոր այդում, բայց ի սկզբանե ատբոր այդում է բիզնեսները ու շեմը, չէ, աշխատակիցների քանակը, բայց ոնց որ նաև իմ կարծիքով նայում եք, թե ինչ մոտեցում ունի, ինչ արժեք տա, ինչ արժեք տա Հայաստանին, ու իրականում քեֆս գալիս է, որ ում է շփվում ենք, նույն Անդոյի խոսքերը, որ ինչ անենք, որ երկրի համար լինի լավ, որովհետև յուրաքանչյուրս է հասկանում ենք, որ նաև երկրի համար լավնելու, մեր համար է լավնելու։ Բայց մարդիկ կան կարճաժամկետով, եթե նայենք, ունենք դաժե սվերջիկը բանա, կուրսի հետ կապնված բաներ կան, ունենք ես կուրսի տատանումից, ես որի չել է, ես շահում եմ էլի, ու կան էլի մարդիկ, որ շահում են, բայց որ հասկանում ենք, որ դա պետության հեռանկարային կարա վտանգ լինի, ոնց որ մենք արդեն արձագանքում ենք, որ դա խնդիր է, եկեք այդ խնդիրը հասկանանք, ոնց է ճիշտ լուծել, էլի, պետության համար, այլ ոչ թե Անդրեյի շահ կամ Վարամին կամ Անդոյի համար։ Իսկ մարդիկ կան, ասում են, դե այս պայն ես շահեցի, լավ, դե ջանդամ, որ պետությունը վարի է դա։ Բայց հեռանկարային, չէ որ պետությունը որ վարի է դում, նույն մեր բիզնեսը։ Կարելի է մասկեն ծախել 500 դրամով, ջանդամ, թե բոլորը չեն արտադրանա, հետո ասենք հաշեն կարանա։ Հետո։ Իսկ ստե կոնկրետ բոլորը արդեն ոչ փորձված են հեռանկարային են ամեն ինչն այն ու մտահոգված են, թե ինչ կունենա Հայաստանը 5 տարուց հետո 10 տարուց ու ինչն է այդ գաղափարը ինձ դուր գալիս, որ ոչ թե սահմանում ենք միայն հայերը, որը Հայաստանում են, այլ միջազգային մասշտաբով, որովհետև ինքս էս բավական երկար ժամանակ ապրել եմ, համ սովորել եմ, համ աշխատել եմ դուրսը, նաև աշխատել եմ ու սովորել եմ ստե, ու տարբերությունը հասկանում եմ, էլի, որ իմ կարծիքով 99% հայերը դրսում այդ հայրենասիրությունը մի քիչ ավելի ակտիվանում է, որովհետև կորցրել են, չէ՞, ոնց է, եթե ջուր հիմա չունենք, մենք ջրի ղադրի ավելի շատ կիմանանք։ Եթե մարդիկ դուրս են գալիս ու երկրում չեն ապրում, Հայաստանում Արարատը չեն տենում, ես Արտաշատ եմ մեծացել, Արարատը տեսել եմ, Արարատի երգը լսում եի, լացս տալիս է, էլ այդ էս, բայց խոսքի կյանքում դա երգը տենց ինչ որ զգացմունք չէ բերում։ Այդ հայրենասիրությունը շատանում է ու հայերը շատ ադապտացա լինող են ու շատ գործարաններ կա դրսում, որ մտահոգված են ինչ անեն Հայաստանի համար ու Մանթաշովը սարքում է այն գաղափարը, այն թափանցիկ համակարգը, որ յուրաքանչյուրը կարա միանա, բացի դրանից, որ ինքը կարա ունենք Եվրոպա միանա Մոսկվայում ինչ-որ բիզնես դնի կամ ինչ-որ համատեղ պրոյեկտ տանի կամ Լոս Անջելեսում, նաև հեռանկարային ինքը մտածում է, թե ինչ կարա Հայաստանի համար, համար այդ գաղափարը ինչ շատ է դուր գալի, շատ է ոգևորում։ Ո՞վ է։ Տես ավել։ Այդպես ես գահանել ֆոտերից ավել։ Չմտածել ստե։ Ես պատրաստ եմ ու վստահ եմ, որ հասնելու ենք մեծ արդյունքի, համատելով ուրիշ ակումբներին, իդեալոգիան շատ մեծ է դրված, շատ մեծ է ու այդ իդեալոգիան ունենալով մենք շատ մեծ արդյունքների կասնենք։ Շնորհակալ եմ Արիցի օգնելու, շնորհակալ եմ Վարամին, որովհետև ինքս անձապ շատ եմ տենում, թե ինչքան ռեսուրսը ինքը դնում Մանթաշովի զարգացնելու գաղափարին ու ինչ որ միտեղ վնաս բիզնեսին, ընտանիքին, բայց հեռանկարային վստահ եմ, որ արդեն
այս վերջի հավաքին արդյունքը տեսանք 250 գործարար սաղ աշխարհում հայ հավաքել մի տեղ, որովհետև գործարարն է, այն էլ հայ, մի քիչ դժվար է հավաքել։ Բոլորը լավ, տարբերը լավ, տարբեր երկրներից են հավաքվել, հա, տարբեր երկրներից բոլորը լավ են, ներկայացած։ Իրականում շատ ֆիլտրը ուժեղ է։ Միշտ էլ ասել եմ, որ Վարամի մոտեցումը այդ ճանկը, որ դնում ես այդ գործի մեջ, պետքա ասենք արդյունքի ու իմ կարծիքով արդեն մեծ ճանապարհ անցել ենք, ամենադժվար ճանապարհը անցել ենք, Անդոն էլ որպես հիմնադիր շատ էլի հաճելի է, որ այդ գաղափարը կիսել եք, Անդոն էլ ասեց այս ժամանակ բան ոչ մեկ չէր հավատում, բայց 13 հոգի մարդ միացել է այդ գաղափարի շուրջ, ոչ մի բան չկար, հիմա արդեն 250 հոգի։ Մեծ բան կա։ Ան, դու որպես առաջորդան ցեղած, որպես համեմնադիր, ինչ ա՞ք ես տալիս ու ինչի համար։ Հիմա ես խոսամ որպես անդամ, հա։ Դե հիմա խոսամ անդամ, խոսամ որը մի քիչ բիզնեսի կանոնն եմ, հա, մի քիչ ավելի զարգացնեմ, դες պետք է առաջին բիզնեսական կարծիք հայտնեմ, բայց հա իմ համար առաջանայինը Մարտինելնա, հետո նոր մնացածը բնականաբար։ Դե այն որ ինչա ասեցի, այն որ այսօր ամենադժվարը լավ մարդկանց հետ միտե հավաքվելնա, լավ մարդկանց հետ քո հաջողությամբ կիսվելնա, պետից այլահեղ դժվարա, ու լավ մարդկանցից, ցանկացող մարդկանցից ստանալ խորհուրդներ, որը փորձից է դուրս եկել, ոչ թե փողոցից, դա կարևոր է։ Իսկ այդտեղ հա 250 հոգու մեջ այնքան մարդիկ հա մանավանդ տարիքով եւ այլ մարդիկ տեսած, ասում եմ երկու վերնաշապիկ չէ, 10 վերնաշապիկ շատ մաշած մարդիկ, որ քեզ խորհուրդ են տալի փորձից ելնելով, դե ավտոմատ չես կարող բան չսովորես, եթե ասենք դմբոչ ես, եթե հա այլ չէ, դրա հետ քրական հեշտ բառը չի գտնի, այսինքն դա տվեց համ լավ մարդկանց այդ շփում, որ այն ժերջի ժամանցին ասենք մենք բոլորս գործարար, բոլորս այդքան հոգնած, հա, այդքան խառը, 2 օր առավոտ մինչև ժամը 7-ը, չգիտեմ, դե կեսը դաշնամուրին նվագում երգում, հա, այն մեր պատկերացրած գործարանների պես չէ, որ ընդի չգիտեմ, ծանր, ծանր, հա, էլի, ես ինձ մարդկի դնում դաշնամուրին նվագում, որ ասում է, հա, էլի զարմանալի է, որ եկի դա հայրա դուրս տելան, կարողա չնայած մերոնք սաղ հասարակ մարդիկ են, բայց լավ բիզնեսը լսելով կարող ոչ թե մտածեն դաշտամուր նվագողը, այլ չգիտեմ, ինչ որ մի հատ աֆյորա արե, ասենք կորոնայի ժամանակ ինչ որ մի հատ չգիտեմ, մասկայա բերի օրինակ, եթե օրինակ շատ են բերում, դզվելա, չէ, բոլորը շատ նուրբ էդի ու դե կրթության մասին դե խոսք չկա, չգիտեմ որ լավը ասեմ, էլի լավ մարդ, խո լավ խորհուրդներ, կրթությունը թե իմ գրական խոսալ ես չեմ համաչում ասեմ, ես այդքան էլ լավ չեմ սովորել, հա, ու այդ կրթությունը որ ես ստացել եմ, որ կարողանում եմ հիմա sense նստեմ կամ հա ինչ կամերա, հա դե նայեք, էլ այդքան էլ լավ չեմ սովորել, հա նստեմ ու ասեմ կարենամ այսքան գրագետ, հա ինձ թվում է որոշ չափի լավ գրագետ խոսամ, այդ տվելա էլի մոնտաժով, էլ չգիտեմ ինչ ասեմ ճիշտն ասած, դե հենա 3-4 հոգի հա Ռուսաստանից հա վերեցինք, հա սպիկերներ հարթացին սովորած բոլորը, շատ ուժեղ մասնագետներ, հա դեղանեց մարդիկ այն, հա որ դոլարային, հա միլիոն չէ, միլիոնը դե քանի միլիոն, ասենք 20 միլիոն կամ 100 միլիոն ավել, հա ունեցող մարդիկ եկել էին սովորում էին, այսինքն այնպես չի էլի որ մենք պրոստը մենք էինք սովորում կամ մեզը, նորից եմ ասում, որտեղ մարդիկ կային, որ դու գիտես, որ 100 միլիոնատերներ էին 100 անգամ, չգիտեմ, ու այդ դե այդ կրթությունը, այդ թուլանալը եւ այլ եւ այլ, ժամանցման հա հեսա դրանից լավ բան էլ սպորտսմեն գնալու ենք էլ մոնտաժանականի միջոցառման էլ այսօր այսինքն սպորտսմեն գնալու, հա գնալու ենք իմ մեր մոնտաժանցի, հա մեր ընկերոջ խոսքի լավ առիթին գնունք են իր բալիկների ընտանիքներով, էլ ինչա գործարարը, էլ ինչա ուզում, էլ հա լավ ժամանակ, կրթություն ու որոշ ժամանակ մեկ գործից փախնի, գնա ասեն լավ մարդկանց հետ, լավ առիթների ու նեղ օրվա համարել, վստահ եմ, չգիտեմ 250-ից 250-ն էլ իմ կողը կանգնած կլինեմ, ոնց որ վստահ են իրանք, որ մենք իրանց կողքը, այ դրանից լավ բան էլ կներեք չեմ կարա ասեմ, ես դրանով կբավարարվեմ, այնքան լավ բանով։ Շատ լավ, շնորհակալություն, հա շնորհակալություն ընկերներ, հետաքրքիր ժամանակ, արագ թռավ ու ինստի մոտիվացիա։
հարցազրույցեր, կարծիք գրեք ընդիներ տակը հարցազրույցի մասնավորն այս մինչև վերջ, հավանեք այս տեսանյութը, սեղ մեկ զանգակի վրա, որ հետական նյութեր են ստանալ, տարացեք ձեր մոտ, ահագին քիչ են նայում, ես YouTube-ում եւ այլ տեղեր բավական քիչ են նայում, նսուր տարացեք, եթե կարծում եք... Գովաշ չենք դնելու փող աշխատենք, տարացեք, որ ձեր ընկերները մոտիվացիա ստանալ, Շնորհակալություն և հաջողություն։